Սարյանի տուն-թանգարանի ոչ ընդարձակ ցուցասրահում դարձյալ հանդիպել են ազգային մշակույթի երկու հսկաները՝ Իսահակյանն ու Սարյանը։ Վարպետաց վարպետների հանդիպումը խորագրով ցուցահանդեսը թանգարանը նվիրել է Ավետիք Իսահակյանի 150 եւ Մարտիրոս Սարյանի 145-ամյակներին։ Ցուցահանդեսում մեկտեղվել են Իսահակյանի սարյանական հայտնի դիմանկարները, Հայաստանի ազգային պատկերասրահի Չարենցի անվան գրականության եւ արվեստի թանգարանի հավաքածուներից, ինչպես նաեւ առաջին անգամ ցուցադրվում են բազմաթիվ գծանկար ջրանանկար ստեղծագործություններ Սարյան եւ Իսահակյան ընտանիքների մասնավոր հավաքածուներից։ Ավիկ Իսահակյանն ընդգծում է, այդ հոգեվոր մտերմությունը նրանց համար կենսական անհրաժեշտություն էր։ Երկուսն էլ մեծագույն հայրենասեր են, եթե իրենց նամակագրությունը նայես եւ իրենց հուշերը տեսնես իրար մասին գրած բոլոր գործերը կհասկանաք, թե իսկապես իրանք համար Սարյանը Իսահակյանի համար, իսկ Իսահակյանը Սարյանի համար դա ուղղակի կենսական անհրաժեշտություն էր։ Մի տարածք, որտեղ իրանք երկուսով իրենց երջանիկ էին զգում։ Ցուցադրության առանցքում վարպետի հրաշալի դիմանկարն է ազգային պատկերասրահի հավաքածուից։ Առաջին անգամ հանրության գնահատմանն է ներկայացվում Իսահակյանը զրուցում է երիտասարդների հետ բացառիկ գեղանկարը, նաև երկու ջրաներկ աշխատանքներ ստեղծված 1952-ին Իսահակյան եւ Սարյան ընտանիքների դեպի ջերմուկ ճամփորդության ընթացքում։ Առանձին ցուցափեղկով ներկայացվում են Սարյանին հասցեագրված վարպետի նամակների բնագրերը, ծրարները, Սարյանի նկարչական ալբոմում նրա ձեռքով գրված Ռավեննայում բանաստեղծությունը եւ այսօր էլ երկու մեծերի ընկերությունը մեր մշակույթի պատմության մեջ բարեկամության ամենազարմանալի եւ ուսանելի օրինակներից է։ Մեր երկու մեծերը իսկապես իրենց կյանքով, իրենց արվեստով մի հրաշալի նաև օրինակ են ծառայում մեր արվեստագետներին, մեր մարդկանց, ինչպես կարելի է իրար հետ նույն, այսպես ասած, լուծը քաշել, բարեկամ լինել մշտապես եւ հանուն Հայաստանի ապագայի եւ ինչը ուղերձ է նաեւ բոլոր հայերին։ Եվ եւս մի անակնկալ ցուցադրության ընթացքում կարելի է դիտել գունավոր բացառիկ կենդանի կադրեր, որոնք առ այսօր դեռ չեն հրապարակվել։ Տեսանյութում Իսահակյանն է Տիկին Սոֆիայի եւ Թորան Ավիկի հետ, Սարյանը Վեհափար Վազգեն առաջինը, Դերենիկ Դեմիրճյանը, Վիկտոր Համբարձումյանը եւ ամբողջ ընթացքում հնչում է Իսահակյանի ձայնը։ Իսկ ցուցադրությունից Ռոզան Սարյանն առանձնացնում է վարպետի հանդեպ Սարյանի կարոտից ծնված գործը։ 1962 թվականն է, Իսահակյանն արդեն 5 տարի է, որ հավերժի ճամփորդ էր, Սարյանը կարոտում է իրեն, հիշում է իր շատ սիրելի ընկերոջը, զգում է նրա բացակայությունը, որ օդի պես իրեն ոնց որ ասած անհրաժեշտ էր նրա կողք, որ լիներ միշտ իր կողքին, եւ նկարում է Արագածը եւ այդ լեռների ֆոնին իր շատ սիրելի ընկերոջը։ Իսկ վարպետի հոբելյանական տարվա անակնկալներից մեկն էլ տեղի կունենա առաջիկայում։ Վենետիկի քաղաքային իշխանությունների որոշմամբ Վենետիկ Դորսոդուրո 22 կոտորակ 66 հասցեում այն տանը, որտեղ ապրել է Իսահակյանը, կփակցվի վարպետի հուշատախտակը։ Նոնե Ալեքսանյան, Հովանես Քյուրքչյան, լուրեր։